Սիրելի հայրենակիցներ, հիմա ես գտնվում եմ Երևանի Մուրացյան փողոցի 110 հասցեի շենքի մոտ։ Շենքը ի սկզբանե պատկանել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը, և այստեղ հիմնականում տեղավորել են պատերազմում, տարբեր ժամանակների պատերազմներում, և առաջին Արցախյան պատերազմում, և 40-րդ, և 44-րդ, ընդհանրապես հայրենիքի համար զոհվածների ընտանիքներին, ինչպես նաև սոցիալապես անապահով ընտանիքներին։ Վերջին շրջանում Պաշտպանության նախարարությունը այս շենքը հանձնել է տարածքային կառավարման նախարարությանը, որն էլ իր հերթին որոշել է, որ այստեղ բնակվող սոցիալապես անապահով ընտանիքներին պետք է ուղղակի վտարեն շենքից, թողնելով դրսում։ Այդ մասին ինձ ահազանգեցին հենց տեղի բնակիչները, ես եկել եմ, որպեսզի ծանոթանամ մարդկանց կենսական պայմաններին, հասկանամ խնդիրը և փորձենք գտնել լուծումներ։ Դուք Մամբել Խաչատրյանի կինն եք։ Երբ եք այստեղ եկել, ինչ պայմաններում և ինչու։ 18-ից ապրիլի 5-ին էր, որ մենք ապրել ենք արդեն այստեղ։ Որտեղից եք եկել։ Բարեկամի տանից, Բարեկամը վաճառը Տիրատունը, մենք էլ հայտնվանք այստեղ։ Իսկ մինչ այդ որտեղ էիք մնաք։ Ռուսաստանում։ Բայց ինչու Ռուսաստանից եկաք Հայաստան։ Հիմնականում ամուսնուս մասնացեց 44-րդ քառորդային, որից հետո որոշեցին, որ հետ գալ։ 2016 թվականի քառորդային։ Եվ մնացիք Հայաստանում, հաստատվեցիք այստեղ։ Իսկ երբ է զոհվել ձեր ամուսինը։ 22 սեպտեմբերի 13-ին։ Ջերմուկի դեպքերի, հա, Ջերմուկում։ Իր ջոկատից 8 հոգի զոհվելը վիրավոր։ Հիմա այս մեկ սենյակ այս շենքում, այս բնակարանը, որ ձեզ տրամադրել են, ով է տրամադրել, երբ և ինչու։ Պաշտպանության նախարարության համաձայնությամբ եք մտել այստեղ։ Կարելի ասել, հա, բոլորին էլ այս մի սենյակն է։ Այս շենքում տեղավորված են հիմնականում զոհվածների ընտանիք։ Հաշմանդամ ընտանիքներ։ Հաշմանդամ և զոհված ընտանիքներ։ Այո, զոհվածների ընտանիքներ։ Եվ հիմա այս պահին, ոնց ես հասկացա ձեր ներկայացնելուց, մինչև նկարահանումը, հիմա կառավարությունը պահանջում է, որ դուրս գաք։ Այո։ Իսկ ինչ է փոխարենը առաջարկում։ Եթե անկեղծ ոչ մի բան։ Ուղղակի ասում է դուրս եկեք։ Ուղղակի ժամանակ տվեցին 10 օր, որ մենք դուրս գանք, հետո կանխեցին արդեն ոստիկանների գործունեությունը։ Ինչ պատճառաբանությամբ են ձեզ դուրս հրավիրում այս շենքից։ Ինչ են օգտագործելու որպես։ Չեն ասում ինչ են օգտագործելու, շենքը իրանց պետք է, իմ սեփականությունը ինձ պետք է։ Ձեզ տուն չեն առաջարկում, ձեզ ուղղակի ուզում են դուրս թողնել։ Այո։ Իսկ հասցրել են արդեն ինչ-որ ընտանիքների հանել այստեղից։ 4 տարի առաջ դատարանի որոշմամբ հարկադիրով հանել են ընտանիքներ հաշմանդամների տղաներին։ Դուք այստեղ քանի հոգով եք ապրում, հենց ձեր տանը։ Այս պահին 2։ Դուք և ձեր որդին։ Ուրիշ երեխաներ ունեք։ Աղջիկսը ամուսնացել է։ Հա, այսինքն հիմա 2-ով եք միայն։ Իսկ ուրիշ քանի ընտանիք կա շենքում։
Ձեր կարգավիճակում, որ այդպես կարող են վտարել։ 5 ընտանիք։ Իրենց բոլորին էլ նույն կերպ ուզում են վտարել։ Այո։ Հիմա շենքը պաշտպանության նախարարությանն է, հա։ Ոչ։ Պետգույքի կառավարման կենտրոնը։ Այսինքն պաշտպանության նախարարությունը փոխանցել է պետգույքի կառավարման, հա, տարածքային կառավարման նախարարությանը։ Եվ ձեր հիմնական, այսպես ասենք, խնդիրը հենց տարածքային կառավարման նախարարության հետ է։ Այո։ Պաշտպանության նախարարությունը որևէ կերպ աջակցում է ձեզ, հաշվի առնելով, որ ձեր ընտանիքները իրենց ամենաթանկն են տվել անուն հայրենիքի։ Ոչ։ Որևէ բան չի անում։ Բնակարանի հերթագրում, սոցիալական բնակարան։ Ոչ։ Այս մարդիկ գնացել, կռվել և զոհվել են հանուն հայրենիքի, այն հայրենիքի, որի կառավարությունը այսօր փորձում է իրենց տներից վտարել և փողոցում թողնել այս մարդկանց ընտանիքներին։ Տիկին Զարուհի, գուցե գնանք մյուս տները, մյուս ընտանիքներին էլ տեսնենք։ Շենքը ինքը ամենևին էլ բարեկարգ վիճակում չի, ավելին նույնիսկ շատ վատ վիճակում է, և մարդիկ, որոնք համաձայնել են նույնիսկ այս պայմաններում ապրել, չունենալով սոցիալական նվազագույն պայմաններ, լինելով զոհվածների ընտանիքներ, պետությունը, պաշտպանության նախարարությունը թույլ է տվել, առաջարկել է բնակվել այս շենքում, իսկ հիմա փոխանակ այս ընտանիքներին ապահովեն անհրաժեշտ կեցության պայմաններով, ուղղակի փորձում են դուրս թողնել։ Սա հայրենիքի նվիրյալ մարդկանց նկատմամբ, հայրենիքի համար իրենց կյանքը տված մարդկանց ընտանիքների նկատմամբ վերաբերմունք է։ Մի պետության կողմից, մի իշխանության կողմից, որը խոսում է պետության, ինքնիշխանության և հայրենիքի մասին։ Այս բնակարանից արդեն վտարել են մի ընտանիքի, ոստիկանների Այս անհանգույցն է։ Կարծես թե բացարձակ չի էլ աշխատում սանհանգույցը։